հասնենք վերջնական հաղթանակի եւ շատ բազմիցս անգամ հայտարարել ենք, որ կարճաժամկետ գերակա նպատակ ենք հետապնդել Հայաստանի զարգացման թիվ 1 խոչընդոտին հունիսի 30-ին հեռացնելը։ Ինչ վերաբերում է արդարադատությունից, բնականաբար Նիկոլ Փաշինյանի արդարադատությանը պետք է վերաբերվել այնպես, ինչպես իրանք են վերաբերվում երկրին, հայ ժողովրդին, դատական մարմիններին, այսինքն մատների արանքով եւ նույնիսկ եկեք այսպես ձևակերպենք, թե արդարադատություն եւ Նիկոլ Փաշինյանի ժամանակահատված դրանք որևէ աղերս չունեցող հայտարարություններ են։ Դուք տեսեք, դաշինք կազմեցիք Սամվել Կարապետյանի հետ, այս ընթացքում այսպես տարբեր թևերից կոչեր էին հնչում, որպեսզի ընդդիմությունը ընդհանուր միանա, մեկ կամ երկու խոշոր ճակատով մասնակցի ընտրություններին, այդպես իշխանությունների վերարտադրությունը փորձելով կասեցնել, սակայն տեսնում ենք, որ ըստ էության այդ մեծ կոնսոլիդացիաները տեղի չունեցան։ Ունեք վերլուծություն, ինչ կասեք։ Դեռ վաղ է դրա մասին հայտարարել, որովհետև բոլոր միացող ուժերը, համենայն դեպս դաշինքի 3 անդամ կուսակցությունները նոր համագումար են դրել եւ կարծում եմ դեռ վաղ ենթադրություններ պետք չի անել, հնարավոր են դեռևս միացումներ եւ միացում եւ լայն կոնսոլիդացիա ասվածը պետք չի պատկերացնել, որ բոլոր կուսակցությունների եւ բոլոր քաղաքական ուժերի միացում։ Կան քաղաքական ուժեր, որ մենք ինքներս չենք ցանկանա, որ միանան։ Օրինակ գոյություն ունեն Նիկոլ Փաշինյանի սատելիտ ուժեր, որ իրանք չի կարելի համարել ընդդիմադիր ուժեր եւ չի կարելի նրանց ընդհանրապես կոնսոլիդացնել։ Հետևաբար այս կոնսոլիդացիան այս տեսքով կարծում եմ արդեն բավարար է Նիկոլ Փաշինյանին տապալելու համար։ Թեմայից դուրս մեկ հարց, հա, քանի որ դուք ակտիվ ներգրաված եք, իրենց կողքին կանգնած եք, հա, տնտեսվարողներ եւ ակցիաներ էին իրականացնում կառավարության շենքի մոտ, ինչ որ պահից դադարեցին այդ ակցիաները, խնդիրը լուծվեց, թե այնուամենայնիվ այդ մարդիկ այսպես մնացին, քանի որ նշում էին, որ ակցիաների ֆոնին իրենց օրինակ դիմակավորված անձինք էին հյուր գնում, անգամ ԱԱՑ էին հրավիրում։ Տեղեկություն ունեք ինչ եղավ ի վերջո նրանց ճակատագիրը։ Ժամանակավոր դադար է, որովհետև նախընտրական ժամանակահատվածներում միշտ լինում են ժամանակավոր դադարներ եւ X փուլի հասարակական ակցիաներից եւ հասարակական գործունեություններից պետք է անցում կատարենք քաղաքական գործունեությունների։ Այսինքն նույն տնտեսվարող սուբյեկտների հանդեպ ռեպրեսիաների եւ նրանց հարկադրույթների ավելացումները, համատարած հայտարարագրման համակարգ եւ այլն, այո, դրանք հնարավոր է եղել ժամանակավորապես հետաձգել, բայց հասել ենք արդեն այնպիսի հանգրվանի, որից հետո քաղաքական է լուծում, այսինքն իշխանության հեռացում, որպեսզի խնդրի վերջնական կարգավորում տեղի ունենա։ Հետևաբար թողնել ենք ժամանակավորապես հասարակական եւ այդպես քաղաքացիական ակցիաների ֆորմատով պայքարը եւ անցում ենք կատարել քաղաքական պայքարի։ Ես նկատի ունեմ այդ քաղաքացիների ճակատագիրը։ Քաղաքացիների ճակատագիրը քաղաքացիները փակել էին իրենց կետերը, այսպես ասած, շարունակվում է, որովհետեւ հարկային բեռը տանելի չէ տնտեսվարողների համար, նամանավանդ միկրո եւ փոքր բիզնեսի համար։ Տեսեք, խոչընդոտները բազմաթիվ են, սկսած օնլայն առևտրի շարունակական աճից, որոնք խոչընդոտում են օֆլայն առևտուրներին, վերջացրած հարկադրույթներով, բանկային տոկոսադրույքներով, վարձավճարների թանկացումներ, դրանք բոլորը խոչընդոտներ են։ Բայց քանի որ ժամանակավոր են եւ բոլոր ունեն ակնկալիքներ, որ շուրջ 1.5-2 ամսից տեղի կունենա իշխանափոխություն եւ հնարավոր է ադեկվատ տնտեսական քաղաքականության շնորհիվ վերականգնել փոքր եւ միջին բիզնեսի, այսպես բիզնես միջավայրերը, հետեւաբար բոլորը ժամանակավորապես այսպես հանգիստ սպասում են։ Պարոն Սարգսյան, ձեր ցուցակի, հրապարակված ցուցակի առաջին 3 տասնյակում չտեսանք, ինչով է դա պայմանավորված եւ լինելու է ցուցակում։ Չեք էլ տեսնելու, հաջորդին էլ մի փնտրեք, չեմ լինելու, որովհետեւ իմ գործունեության նպատակը չի եղել պատգամավորական մանդատը կամ որևէ պաշտոն ստանձնելը։ Գիտեք, եթե նպատակը Հայաստանի Հանրապետության զարգացումը եւ հարատևումն է, դրա համար կան բազմաթիվ գործիքներ։ X փուլի, եթե պետք կլինի, այ տեսեք, ես նոր նկարագրում էի գործընկերոջը, որ կան պայքարի տեսակներ, հասարակական պայքար, քաղաքական պայքար եւ այլն։ Եթե մենք խնդիրը կարողանում ենք ախտորոշենք եւ դա իրականացրել ենք, խնդիրը նկարագրում ենք, այնուհետեւ լուծման ուղիները տրամադրում ենք, ակնկալվող արդյունքները հիմնավորում ենք, եթե կա կատարող մարդ, ապա մենք մեծ հաճույքով ուղղակի խորհրդատուի դերում անդադ կառավարություններին կուղղորդենք, որպեսզի Հայաստանի ի նպաստ Հայաստանի Հանրապետության գործեն։ Վերջնական օղակում, եթե տեղի է ունենում խնդիր, այսինքն կատարողը կոմպետենտ չի եւ չի կարող խնդիրը լուծել, արդեն ստիպված ես լինում այդ թվում կադրային քաղաքականության մեջ ներգրավել, անձամբ կամ քո թիմակիցների տեսքով։ Հետևաբար եւս մեկ անգամ հայտարարում եմ, ընդհանուր պատգամավորական ցուցակում ինձ փնտրելը անիմաստ է, այս փուլում ես չեմ գտնում, որ պատգամավորական գործունեություն ծավալելու իմաստը։